Ես կամացանցա, որ ծողը լսվեր գլխից, հետո մեկ էլ տեսա, որ կմփոսն է լավ, ջրով մերով թափաբերես, ես ընկա քարի մեջ, ինձ քաշը հանել են դուրս եկա։ Ընդունվել է հիվանդ, որի մոտ արկա եղել արտսամտատային հոդի դրսային բջիղի կոտրվածք տեղաշարժով։ Նա ընդունվել է հետազոտման, ընդունվել է հիմա պատրաստվում է վիրահատության։ Կհետազոտվի վիճակը, բավարար է, հանգիստ է, շատ ծավալ չունի, գիպսային անշարժությունը պահպանվում է, մինչև վիրահատությունը։ Վիրահատվի, հուսանք, որ ամեն ինչ նորմալ կլինի, այլ տրավմաներ դեպքի հետ կապված չի հայտնաբերվել իր մոտ։